Զարգացումները մեծ մասը։ Ես օրինակ չեմ տեսնում, որ կա այդպիսի ներքին կիսում Սամվել Կարապետյան, Եվ Գագարեն Կարապետյան և Սերժ Սարգսյան, ինչքան ես գիտեմ, ամենայնդեպս ինչքան որ ես գիտեմ, նրանք բոլորներ գտնվում են հրաշալի հարաբերությունների մեջ, մեկը մյուսի հետ, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, սա մի քիչ ուրիշ ֆենոմեն էր, իհարկե, եթե կարողանար Ռոբերտ Քոչարյանը ստեղծել հզոր բանակուսակցություն, ինչպես կար Վարգավաճ Հայաստանը, և Վարգավաճ Հայաստանը դառնար իշխող կուսակցություն, իհարկե Ռոբերտ Քոչարյանը կմնար որպես վարչապետ այդ կուսակցության կողմից, բայց Սերժ Սարգսյանը ինքնուրույն գործոն էր քաղաքական, և դրա համար նա ինքը ստեղծեց իր կուսակցությունը, կուսակցությունը ունեցավ մեծ հաջողություն, ինձ վճարից մենք այդ մասին խոսել էինք դեռ նախքան ընտրությունները, նա ասաց, եթե իր մանրապետական կուսակցությունը կհասնի մեծ հաջողություն, ես կհավակնեմ, որ այդ կուսակցության միջոցով դառնամ նախագահ և կգնամ ընտրություններին, բայց եթե չէ, իհարկե, եթե ուրիշներն ունենան ուրիշ հնարավորություններ, և իհարկե, ես որովհետև լավ ճանաչում եմ և Ռոբերտին և այդ իրականությունը անժամանակ գիտեի, նրա կամքը, ուժը, վճռականությունը բարձր են գնահատում, ասենք, և Խրճապիչը մատնվելու, ես գիտեմ, որ նա լուրջ պետական գործիչ է, բայց այդ տեսակ հարաբերությունների մեջ բազմաքայլ կոմբինացիաներ, հետո բանը ուժեր համախմբել, մոբիլիզացիան էր, տեսնել սրանց հետագա ընթացքը, ոչ, ամենայնդեպս հայկական պետականության մեջ նա ամենափորձված և ամենա, ես նրան համարում եմ ամենաճկուն և մոդրի չլավեք ախար հայրաստուն, իմ աստունը մի քիչ հայկական լեզվի մեջ ավելի ուրիշ իմ աստունը, չէ, որ այլ ոնց որ անգլական խոսակցության մեջ դու չես կար ասել, wise, clever is smart, նրանք օգտագործում են այդ smart-ը, իմ աստունը, ճկուն հերուն տեսնող բոլոր բոլորի հայտնի երազանցելի է։ Այո, ինձ թվում է, որ այո։ Իսկ այն հայտարարությունը, որ ես վարչապետ չեմ լինելու, դա ապրիլին արդիական չի լինի։ Գիտեք ինչ, ես կարող եմ ասել, որ ռուսական այդպեսի մի բան կա, դարձված կա, «Նիկանդա նի գավարի նիկանդա», հեմ քաղաքական հանգամանքները և քաղաքական գործիչը չի փոխվում ելնելով այդ փոփոխություններից, ուրեմն նա ապուշ է և ոչ ադեկվատ այդ գործնանելու և քաղաքական իրադարձությունների մոտ դառնում է լիշնի մոտ, այսինքն ինչի մասին է խոսքը, ինչպես որ ասենք ժամանակին փոխվում են հանգամանքները, շատ են ժամանակին, ես չգիտեմ իր նպատակները, բայց ես ինքս մտածում եմ, որ եթե իր կուսակցունը ունեցավ այդպիսի շեշտակի հաղթանը այս ընտրություններում, հիմա եթե ժամկետը վերջանա և հարց առաջ գա, ով պետք է ղեկավարի, իհարկե կուսակցությունը պետք է հավաքվի, կամ ասենք այն էլիտար մասը, որի նկատմամբ ինքն ունի հարգանք և ուրիշները ունեն հարգանք, նրանք այդ զանազան խոսակցությունների, բանակցությունների, քննարկումների ընթացքում պետք է որոշեն, ոչ թե եթե ես այսպիսի մի բան եմ ասել մի ժամանակ, դա չի պետք լինի հիմնական բանը որոշիչը, այլ պետք է լինի այս ընթացքում, ով է ամենա համապատասխանը, ով է ավելի հմուտն ու իմաստունը, նորից մերադառնանք այդ հարցին, և քաղաքական
Тяжеловес его разумен, цанра, цанра кашира, воля карлы, аж цанра кирявича, ван, аж петуцион, ножа вывертим.